Nedaren Akınarkir Robert Kucharan'ın bu kivra dırvaz kalanki vakti buluşuyla masna kibirasının bu kivra dırvaz kalanki İvan Pahman el aynı çapı bu anhrajaştı dertatan saksiyeri naravar bırakmazlandığını yap naravar bırakmazlandığını apalılığını kodadık. Ünkvarım Aravela bun çapı naravar bırakmazlandığını yap naravar bırakmazlandığını apalılığını kodadık. Nerka dırvazan kalanki tak egetmen Robert Kucharan'ın անհրաժեշտ չափի գույքն ուստի այդ պատճառը բնության դետերան անհրաժեշտություն չի տեսնում կաղանքի տակ պահելու Ռոբերտ Քոչարյանի առաջադրված նրանքի հետ կապված որևէ այլ գույք։ Նշված պատճառը բնության պաշտպանելու արդեն իսկ կաղանքի վրա դրված գույքը բավարար է։ Դետերանի կողմից նշված դատավարական նպատակների մասին համար ժողովը որոշեց վերացնել նախաքննական նորմի գույքի վրա կալանք դնելու մասին 25 օկտեմբերի 2015 թվականի որոշումը։ Սետրակ Ռոբերտի Քոչարյանի շարժական և անշարժ գույքի վրա, ֆինանսական միջոցների վրա, վարժատոմսերի արժեթղթերի և ակտիվների վրա, ինչպես նաև Քարգետ սահմանափակ պատասխանատվության ընկերության և Նաիրի ինշուրանս ապահովագրական ընկերության բանկային հաշիվների նախագումարների վրա Սետրակ Քոչարյանի կողմից այդ հաշիվներին փոխանցված ֆինանսների չափը։ Դատարանի որոշման մասին կատարակացվում է համապատասխան կազմակերպությունները, ոնց որ կատարվի դատարանի որոշումը, Պարոն Խուդոյան դատականիստից հետո հրավոր ինքնին ներկայացրել է կազմակերպությունների ցանկը նշելով վերջինիս հասցեն։ Այժմ դատարանը հարկ է համար մանրադառնալ Հայաստանյան Հանրապետության Սահմանադրության 56-րդ դատարան նշվում է ապահովական զրական կառավարումները ոչ քաղաքական չափ ստացին ժողովի կառավարման քրեական գործը հարուցելուց հետո։ Այն վերաբերել է բացառապես մինչև պատգամավորի կարգավիճակ ձեռքբերելուց հետո քրեական հետապնդման հարուցման, այսինքն այդ հոդվածում ունեցելի կողմից օգտագործված քրեական հետապնդում եզրույթը պետք է պառացի իմաստով մեկնաբանվի, թե ավելի լայն իմաստով։ Նախորդ դատական իմաստում դատարանը նշել է, որ պետք է քննարկի կողմերի հետ այն հարցը, թե արդյոք ֆեդերալ պարագայում պետք է ներմուծվեն միջնորդություն որոշակի գործողություններ կապված անձեռնմխելիության հաղթահարմանը և որն էլ մարմինը, որ պետք է կիրառի այդպիսի գործողությունները, մասնավորապես դատարանը որպես վալիդ իրականացնող մարմին, որը պարտավոր է ապահովել քրեական գործողություն, ոչ շաճում տրասկը փետրատախազը որպես քրեական հետապնդում։ Արդյոք անհրաժեշտություն կա այդպիսի գործողություններ ձեռնարկելու, իսկ եթե չկա, ապա տվյալ պարագայում ինչպես ընդգրկել են գործի հետագա ընթացքը, արդյոք այն պետք է շարունակվի սովորական պարգով, թե պետք է կասեցվի մինչև համապատասխան կարգավիճակի դադարում։